Միլիոնավոր մարդիկ ամբողջ աշխարհով մեկ տառապում են անարդարությունից։ Իսկ բացի անարդարությունից, վճարել բարձր հարկեր և չունենալ ոչ մի շահույթ։ Մարդիկ անցնում են անարդարության միջով իրենց տանը։ Դա ուղղակի անտանելի է։ Անարդար է մեծացնել ձեր երեխային, կրթություն տալ, իսկ հետո տեսնել նրանց թմրանյութերի աշխարհում։ Անարդար է սիրել կնոջը կամ ամուսնուն, վստահել նրան, ով ձեր կողքին է գտնվում, և տեսնել նրանց դավաճանությունը։ Անարդար է սովորել, կրթություն ստանալ և մնալ առանց աշխատանքի։ Եթե դուք ապրում եք անարդարության մեջ և արդեն ամեն ինչ փորձել եք, ոչ ոք չի կարողանում ձեզ օգնել, ուրեմն Աստծո դատի ժամանակ դուք կստանաք ձեր հարցերի պատասխանները։ Իսկ Աստված մի՞թե իր ընտրյալներին արդարություն չի անի, որոնք գիշեր-ցերեկ աղաղակում են Նրան։ Ասում եմ ձեզ, շուտով նրանց հանդեպ արդարություն կանի։ Աստծուն նամակ գրեք ձեր անարդարության վերաբերյալ և աղոթեք Նրան օր ու գիշեր։ Մասնակցեք արդարության համար հավատի իրադարձությանը։ Վերջին դուռը Աստծո դատաստանն է։